այդ գրությամբ փոխարեն։ Ուրեմն եվրոպական խորհրդարան անգամ, որ ընդունել է բանաձև վերջերս։ Գրել է ողջունում եմ հայ թուրքական այս Սիլիբիլին, բայց այս ցեղասպանությունը պետք է ճանաչվի։ Եվրոպական խորհրդարանը դաժե դա ասում է, որ այս ցեղասպանությունը պետք է ճանաչվի Թուրքիայի կողմից։ Հայոց պետականությունը ներկայացնող ծայրապետը դա չի ասում։ Դուք հասկանում եք, մենք ուր ենք ասել, որ եվրոպացիները, ում վրա դուք ղժում եք իրանց շոտլանդական կիլտերի կամ եսիմ ներկած մազերի կամ ինչի վրա, մեր մասին ավելի լավ կարծիքի է, քան մենք ինքներս, որ անդուրժում ենք այդ մարդու, այդ արարածի որպես արարածի Արցախի Հանրապետության, այդ է հարցում է վերջին իրաց հետ արդ։ Եվ հետեպյալ հարցը ստանում ավարտենք, հա, պարոն Մարշտյան։ Շատերը մեզ ասում են անդա 13 ընդդիմություն, դուրս արի պայքար, իհարկե ճիշտ ճիշտ հարցադրում են, եւ ընդդիմությունը դուրս եկավ փողոց, այստեղ շատ է ասվել, փողոցը անհրաժեշտություն է, բայց միա անհրաժեշտ է նաև այլ բաներ, փողոցի պայքարին զուգահեռ, նաև պիտի այնպես չի, որ փողոցը հնարավոր ինչ-որ մեկին ճանապարհել, ուզում ասել, ժողովուրդը պիտի ընտրելի, չկա այդպիսի բան, Նիկոլին ժողովրդի ինչ-որ մի մասը ընտրել է, բայց ժողովրդով չի եկել, դրա համար այլ նախադրյալներ են պետք, արտաքին ինչ-որ ճնշումներ են պետք, պիտի իշխանության վերնախավում ինչ-ինչ բաներ կարողանալ խաթարել, անհաշտություններ, բախումներ եւ այլն եւ այլն։ Հիմա տեսեք, սա տեղի ունեցավ, բայց երկու նախադրյալները չկան, որ իրենք հեռացնեն, եւ նաեւ հաջորդ հարցը, որ ազգային ժողովուրդը պիտի թողնեն եւ դուրս գալ փողոցի պայքարի, արդյոք դա ճիշտ է։ Հարցադրումը հետեւյալն է, արդյոք չպիտի զուգահեռ լինի ազգային ժողովում էլ պիտի կարողանան եւ փողոցը։ Այսինքն վերադառնան ազգային ժողով, բայց եթե լավ չեն աշխատել, շատ ավելի լավ աշխատեն ազգային ժողով։ Ես ուրեմն իմ դիտարկումներն ասեմ ու գնամ ձեր դիտողությամբ, հա, իրոք։ Պայքարի բազմաշերտության մասին Իշխան Սաղաթելյանը խոսեց շատ ճիշտ։ Երկտեղեկատվական դաշտի մասին խոսեց, եւ միջազգային հանրության հետ կապված խնդիրները եւ ազգային ժողովի լծակները հնարավորությունները օգտագործելու մասին։ Իմ անձնական կարծիքը շատ պարզ է։ Այս փուլում ընդդիմության ազգային ժողովից պետք է 3 բան։ 3 բան։ Առաջինը՝ Նիկոլի հնարավոր իմպիչմենտի համանդրական մեխանիզմների գործածում, ազգային ժողովի կոմիտեի տարվող լրատվական տեղեկատվական սփռում, հանրային օրինակ ինչ չի կանչում, բայց մեր ազգային ժողովի պատգամավորներին ստիպած է եթե կանչել շոչիկի խաթր, շոչիկի խաթր, որ ձևական գոնե ասեն պետոն Հելնյասի ես ընդդիմություն եմ կանչել, դա պետք է օգտագործել ողջ հարգանքով բոլոր ԶԼՄ-ների հանդեպ արդար ու ազնիվ, այնուհանդերձ հանրայինը սփռում ունի ավելի մեծ եւ հանրայինը մեր փողերով է ձևավորում իր բյուջեը։ Եվ երրորդը ինչա պետք ընդդիմության ազգային ժողովից խորհրդարանական դիվանագիտությունը, որ դրսում գնալ, ասել, որ Նիկոլ Արցախի արձով հայ ժողովուրդը չի ներկայացնում, որևէ արձով այ ժողովուրդը չի ներկայացնում, բանակցելու իր ամթունի Արցախի խնդրի մեր տեսլականը, այ ժողովրդի տեսլականը սա է, սա է, սա է, սա է, որ անդարձ այդ միջազգայինների մոտ այդ տպավորությունը չարմատակալի, որ իդեպ մենք դա արեցինք, հա, Լիտվայի նախագահի այցով, Լավրովի այցով, Չեռնոգորիայի նախագահի այցով մենք ցույց տվեցինք միջազգային մամուլում, որ Հայաստանում կա անդիմություն։ Հիմա դա պետք է կապիտալիզացնել քաղաքական մակարդակով, այո, խորհրդարանական դիվանագիտություն դրա ամենալավ գործիքներից մեկն է։ Այս աշխատով լինելու է ՀՀԿ խորհրդարանական վերաժողովը, ԵԽԽՎ խորհրդարանական վերաժողովը, այսինքն այս բոլոր գործիքները անդիմությունը պետք է օգտագործի։ Այս օրակարգից դուրս ես ազգային ժողով չեմ տեսնում այս բանը։ Չէ, խոսքը գնալ եւ այնտեղ խոսքը բերանի մեջ հա խեղդել, թույլ չտալ, հակադրվել, բանավիճել, թեզերը տանել, ընդդեմությունը չի գնացել, որ Եվրոպայի հետ չգիտեմ ինչ անի, պիտի գնա 35-40 հանի պատկա գնա, որպեսի միջազգային հարթակներում բացաձայնի, որ Նիկոլը Արցախը վաճառում է իր անունը, ոչ մեն հարցը խեղ տանի, թույլ չտա խոսել, բանավիճի, հարցերը բարձրացնի, հազարումի բաներ կա, ոչ թե ընդեղ գնա եւ ոչ թե անի, որպեսի Ժորժ ջան, ես էլ ասեմ ու գնամ, իրոք գնամ, հազարումի գործ կա, դուք էլ ունեք վստահաբար, ես ավելի հետաքրքրի բանը խոսնարան գալու, ես գիտեմ ով է, տեսնում եմ, այս խաղը, մենակ հիմա նստած եք երևի, ասում եք դեր Նիկոլը ցենց ասաց, այսօր աշխատանը ցենց հակադարձած, վաղը Նիկոլը ցենց կացել է, աշխատանը ցենց բան կասի կանքով որևէ, այս պինգ-պոնգ չի, որ դուք ցենց հետևեք, թե ով պասը տվեց, ով տոպկեց, ով ոնց պաշտպանեց, այս խաղի մեջ դուք կաք, դուք հանդիսատես չեք, դուք այս խաղի տերն եք, երբ որ մեկը ասում է, որ դրսում անձրև է, իսկ մյուս ասում է, չէ, արև է, պետք չի երկուսին էլ լսել, պետք է պարզապես հելնել, գնալ, բացել վարակուրը, տեսնել անձրև է, թե արև է, ու բացայտել այդ սուտը, այսինքն խնդրում եմ ձեզ, ընդամենը մի բանը պահանջվում,
բացել այդ վարակույրը ու տեսնել, դրսում արևա թե անձրևա։ Ընդամենը պետք է բացել այդ թղթերը, տեսնել Նիկոլասը ասում թե Աշոտյանը։ Որպեսզի դուք նորից տեսնեք, ես որևէ անգամ իմ ձեր մոտ դա ասելու, Նիկոլ Փաշինյանի, ինչքան է զզվել իրանից, հրավիրում եմ բարեկիրթ բովանդակային հավասար պայմաններով բանավեճի Արցախի հարցով։ Բարեկիրթ հավասար պայմաններով բովանդակային բանավեճի։ Եթե խնդիրը նրա մեջ է, որ ժողովուրդը պետք է երես բերեսան երկու կողմը տեսնի ով է ճիշտ։ Իմաստը բարեկիրթ բովանդակային դուք դեռ շանս եք տալի, հնարավորություն եք տալիս, որ չգիտեմ հանցագործը երեք ազգային ժողովից խոսում են, Անժելա, դուք էլ եք ծայրահեղացնում, այնպես չի։ Շնորհակալություն, նաեւ մեզ հետ քիչ